Շնորհակալ եմ, նախքան կարգավորումներին անդրադառնալը ցանկանայի խոսել տվյալ նախաձեռնության դրսևորման առիթների եւ դրա ընթացքի մասին, այնուհետեւ բնականաբար կներկայացնեմ հիշել կարգավորումները։ Մրցակցության պաշտպանության հանձնաժողովը իր գործունեության ընթացքում բազմիցս է արձանագրել ակցիաների իրականացման ոլորտում որոշակի խնդրարույց երևույթներ, դրանք ի թիվս այլնի վերաբերում են դեպքերին, երբ որ տնտեսավորող սուբյեկտները ներկայացնում են որոշակի զեղչ, սակայն պարզվում է, որ այդ զեղչը իրականության մեջ ավելի բարձր է, քան մինչ այդ զեղչի կիրառումը ապրանքի իրացման գինն է եղել, Մեկ այլ դեպքում զեղչերի իրականացմանը հետ կապված տեղեկատվություն է տրվում թերի կամ ոչ հավաստի կամ ոչ ամբողջական։ Երրորդ դեպքում հայտարարվում է զեղչի կամ այլ ակցիայի մասին, սակայն պարզվում է, որ դրա արդյունքում որևէ գնային փոփոխություն կամ որևէ այլ շահավետ պայման չի առաջարկվում քաղաքացուն։ Մեկ այլ դեպքում էլ պարզվում է, որ տնտեսավորող սուբյեկտները հայտարարում են զեղչ, սակայն կամ որևէ իրականացում որևէ այլ ակցիա, սակայն պարզվում է, որ նման ակցիան տևել է տարիներ, որը բնականաբար իր բնույթով չի կարող համարվել ակցիա։ Ահա այս ամեն ինչը ամփոփելով եւ բնականաբար հանձնաժողովը ի թիվս իր հիմնական առաքելության մեծ ջանքեր է գործադրում մրցակցության պաշտպանության ոլորտում առկա խնդիրները արձանագրելու եւ այդ կապակցությամբ ինստիտուցիոնալ լուծումներ առաջարկելու առումով, մասնավորապես այդ թվում օրենսդրական կարգավորումներ առաջարկելու ուղղությամբ, այս լիազորության համատեքստում էլ հանձնաժողովը ի թիվս իր մի շարք նախաձեռնությունների կյանքի կոչեց այս նախաձեռնությունը։ Բնականաբար հարցը շատ զգայուն է, որովհետև խիստ կարգավորումները կարող է վնասել բիզնեսին եւ մյուս կողմից կարիք ունենք պաշտպանելու սպառողներին, ինչպես նաեւ բարեխիղճ տնտեսավորող սուբյեկտներին։ Այդ հանգամանքների հաշվառմամբ մենք միջև օրենսդրական ակտերի մշակումը հրավիրեցինք քննարկում շահագրգիռ սուբյեկտների հետ, մասնավորապես տնտեսավորող սուբյեկտներին, հրավիրեցինք ոլորտի հասարակական կազմակերպություններին, հրավիրեցինք եւ նրանց կողմից հիմնական առաջարկները եւ մտահոգությունները լսելուց հետո նոր համապատասխան նախագիծը առարկայացավ եւ կրկին դրվեց հանրային քննարկման։ Այն սահմանված կարգով հանրային քննարկման է դրվել Իդրաֆտ կայքում, ուղարկվել է շահագրգիռ սուբյեկտներին, այդ թվում ոչ միայն բիզնեսի ներկայացուցիչներին, ոլորտի հասարակական կազմակերպություններին եւ հավաքվել է բոլորից կարծիքները։ Բնականաբար այս կարծիքների շրջանակում փորձել ենք տալ փոխընդունելի լուծում եւ արդյունքն էլ այն է, ինչի մասին դուք նշեցիք, հուլիսի 7-ին ազգային ժողովը երկրորդ ընթերցումը եւ ամբողջությամբ ընդունեց օրենսդրական փաթեթը, որը ուժի մեջ կմտնի հուլիսի 31-ից։ Այս տեսանկյունից նաև կարևոր եմ համարում, որ մասնագիտական հանրույթի եւ շահագրգիռ այլ սուբյեկտների կողմից լսված գնահատականները միմիայն դրական են եղել եւ սա շատ ոգևորիչ է, ըստ էության նաև մոտիվացնա, որպեսզի մենք շարունակենք այս ոլորտում մեր քայլերը։ Սակայն կարևոր է նաև միջև բովանդակային հարցերը անդրադառնալը, արձանագրել, որ հանձնաժողովը հստակ գիտակցում է, որ սա ոլորտի առաջին քայլն է և չի հավակնում լինել վերջնական և ոլորտում առկա բոլոր խնդիրներին տալ սպառիչ լուծումներ, և բնականաբար մենք շարունակենք մշտադիտարկել նաև այս օրենսդրության կիրառման պրակտիկան, և եթե կլինեն խնդիրներ, այդ թվում սողանցքներ, որոնք թույլ կտան անբարեխիղճ տնտեսավորող սուբյեկտներին շրջանցելու և կրկին դրսևորելու անբարեխիղճ մրցակցության վարքագիծ, կամ կպարզվի, որ համապատասխան կարգավորումները անհամաչափ բեռ են որոշակի առումներով տնտեսավորող սուբյեկտների համար, ապա մենք բնականաբար պատրաստակամ ենք բաց ենք լսելու առաջարկներ և նախաձեռնելու հետագա բարեփոխումներ ոլորտի առնչությամբ։ Հիմա անդրադառնամ կարգավորումներին, կարգավորումները երկու ուղղվածության էին, մեկը վերաբերում էր առևտրի և ծառայությունների մասին օրենքում լրացում կատարելուն, որը 1 ամբողջական գլխի տեսքով է, և երկրորդը հարկային օրենսգրքում փոփոխությանն է վերաբերում, որտեղ բնականաբար սահմանվել է զեղչ հասկացությունը, և այստեղ շատ հստակ պետք է արձանագրենք, որ հարկային օրենսդրության իմաստով զեղչ և առևտրի և ծառայությունների մասին օրենքի իմաստով զեղչը, դրանք տարբեր հասկացություններ են, և թիրախային կամ մրցակցության պաշտպանության համատեքստը ներառում է միայն առևտրի և ծառայությունների մասին օրենքի բնորոշումները և սահմանումները։ Այժմ անդրադառնանք նրան, թե ինչ է ակցիան ըստ արդեն հուլիսի 31-ից ուժի մեջ մտնող կարգավորումների։ Ակցիան ըստ էության որոշակի միջոցառում է վաճառք իրականացնող կամ ծառայություն մատուցողի կողմից, որի նպատակն է ավելացնել իր ծառայությունների կամ
ապրանքի իրացման ծավալները կամ նպաստել դրա առաջխաղացմանը։ Ըստ այդմ ակցիաները դրսևորվում են երկու ձևով, առաջինը դա զեղչն է եւ երկրորդը ապրանքի գնի փոփոխման հետ ամիջականորեն չկապված այլ միջոցառումն է։ Այսինքն երկու խումբ ակցիաներ այսուհետ մենք կունենանք հուլիսի 31-ից սկսած։ Ընդ որում, անկախ նրանից տնտեսավորող սուբյեկտը ինչպիսի անվանում կդնի իր կողմից իրականացվող միջոցառմանը, թեկուզ անհավանական երևույթ եւ այլն, ինչպես կբնորոշի իր գործն է, ապա դրանց եթե երևույթի հատկանիշները կհամընկնեն ակցիայի որևէ տեսակի բնորոշմանը, ապա դրա նկատմամբ կիրառել կլինեն սահմանված պահանջները։ Այժմ խոսենք զեղչի մասին։ Զեղչը ըստ օրենքում կատարվելիք լրացման կամ կատարված լրացման ենթադրում է դրա գնի նվազեցում, որը հաշվարկվում է զեղչի կիրառման նախորդը մեկ ամսյա գնի միջինի նկատմամբ, ընդ որում զեղչը կարող է դրսևորվել ինչպես տոկոսային արտահայտությամբ, պայմանականորեն 20% զեղչ, կամ կարող է դրսևորվել վերջնական գնի հայտարարմամբ, այսինքն օրինակ ասելը, որ այսինչ օրվանից վաճառքները, ապրանքները կվաճառվեն ի տարբերություն այսինչ գնի, այսինչ ցածր գներով, հա։ Այս երկու դրսևորումները ունենք։ Հաջորդ կարևոր հանգամանքը զեղչերի մասով նա է, որ զեղչը չի կարող տևել անորոշ ժամկետով, դա պետք է տևի մաքսիմումը 3 ամիս, որքան կորոշի տնտեսավարող սուբյեկտը, մինչև 3 ամիս։ Հաջորդը նա է, որ զեղչը, եթե պայմանավորված կլինի որոշակի պայմանների ապահովմամբ, օրինակ, եթե կգնեք 2 քառակուսի մետր X շինանյութը, ապա 3-րդ քառակուսի մետրը կվաճառվի X%-ով, ապա սա հստակ պետք է մատուցվի սպառողին։ Այսինքն ասվի դրա մասին։ Պետք է ասվի, ոչ թե գնաս ասվի, որ մեզ մոտ 20% զեղչ է, ենթադրենք X սալիկների համար, գնաս պարզվի դա կիրառել է 3-րդ քառակուսի մետր գնելու դեպքում։ Սա եւս կարող է խնդրահարույց դիտվել։ Հաջորդ հանգամանքը զեղչերի հետ կապված նաեւ, որ զեղչի կիրառման պայմանները պետք է տեսանելի լինի նաեւ մինչև զեղչումը եղած գինը։ Ընդ որում այդ գինը պետք է լինի միջին գնի համատեքստում, նախորդող մեկ ամսվա կտրվածքով եւ բնականաբար արդեն զեղչված վերջնական գինը։ Ըստ էության զեղչերի առումով այսքանն են հիմնական նորամուծությունները, ինչ վերաբերում է այլ բնույթի ակցիաներին, ապա օրենսդիրը արդեն թվարկել է երկու հիմնական դրսևորումներ, բայց դրանով չի սահմանափակվել, մասնավորապես նախ այլ բնույթի ակցիաները, երբ որ տեղի ունեմ զեղչ ապրանքի գնի ամիջական փոփոխություն, բայց որևէ այլ կերպ գրավիչ է դառնում դրա ձեռքբերումը, ենթադրենք հետը տրվում են նվեր կամ ապրանքները խմբավորվում են մեկ պատետում եւ դրանց ընդհանրական գինը ավելի ցածր է, քան այդ խմբավորման մեջ ներառված առանձին ապրանքների գների հանրագումարից, հա, եւ այլն, ցանկացած այլ տարբերակով։ Միևնույն ժամանակ, անբարեխիչ վարքագիծը բացառելու համար օրենսդիրը սահմանել է, որ չես կարող ենթադրենք մի ապրանքի հետ նվեր տաս, բայց ապրանքի գինն էլ իր հերթին բարձրացնես այնպես, որ նվերի գինը այս կամ այն կերպ լրիվ կամ մասնակին ներառվի դրա մեջ։ Սա եւս անթույլատրելի է դառնալու օրենսդրության կիրառման համատեքստում։ Կրկին, այլ բնույթի ակցիաները եւս ունեն ժամկետային սահմանափակում, չի կարող անժամկետ դատել, եւս 3 ամիս կարող է տևել, եթե այստեղ կան դրա կիրառման պայմանները, դրանք եւս պետք է լինեն հստակ եւ ընկալելի եւ պետք է մատուցվեն մեր սպառողին։ Եվ մյուս հաջորդ առանձնատկությունն այն է, որ այլ տեսակի ակցիաների տարբերություն զեղչի չեն կարող նույն ապրանքի նկատմամբ կիրառվեն ավարտից հետո 1 ամսյա ժամկետում։ Այսինքն չես կարող անդա դնել եւ կրկնել, եթե արեցիր, ավարտեցիր, 1 ամիս կոնը պետք է սպասես, նոր հաջորդաբար, եթե կցանկանաս նույնաբնույթ ակցիա կիրառել նույն ապրանքի նկատմամբ, դրանից հետո դա կարող է տեղի ունենալ։ Հաջորդ ամենակարևոր հանգամանքներից մեկը իրազեկմանն է վերաբերում ակցիաներին։ Մասնարպես օրենսդիրը հստակորեն օրենքի մակարդակով արդեն սահմանել է, թե ինչպիսին պետք է լինի իրազեկմանը ներկայացվող պահանջները։ Առաջին հերթին իրազեկումը պետք է լինի, կարող է լինել այլ ճիշտ ցուցափեղկով, վահանակով, լրատվության միջոցներով եւ այլն, որի միջոցով հնարավոր է տեղեկատվություն փոխանցել մեր սպառողներին, եւ դրանցից առնվազն մեկը պետք է պարունակի հետեւյալ 4 տեղեկատվությունը։ Առաջին, ինչպիսի ակցիայի մասն է խոսքը, օրինակ զեղչի, թե այլ բնույթի, ինչ որում զեղչի դեպքում ինչպիսի տոկոսներ են այստեղ կիրառվելու։ Հաջորդը, երբ է մեկնարկում ակցիան եւ երբ է ավարտվում, որովհետեւ շատ է կյանքում դիլինու դեպքեր, երբ որ լսում եք այստեղ ինչ որ զեղչերին եւ գնում եք, պարզվում է զեղչը արդեն ավարտվել էր, ինչ ենք ունենում, ունենք հիաստափություն, իսկ անբարեխիշտ տնտեսավարողն է շահում է իրավիճակ, որովհետեւ մուտ գործելու համապատասխան իրացման վայր, հնարավոր է ինչ որ մի բան այնուամենայնիվ այդտեղից ձեռք բերեք։ Հաջորդը, ապրանքների եւ ծառայությունների շրջանակը պետք է իրազեկման մեջ նշվի, այսինքն ինչի նկատմամբ է դա տարածվելու։ Մենք հասկանում ենք, որ շատ դեպքերում մեծ խմբականակին կարող է հարցը վերաբերել, դրա համար օրենսդիրը այլընտրանք է տվել իրազեկման մեջ, ասում է կամ նշի
șerjanacă, cam neși achpiro, vortariz, da, calori hasan, este tante savaroga, calori hasan, vor șerjanacă, calori testen, x caicum. Asta e, vă sunt tunele, ori zdrite, sunt kins. E, cioror, partea drită e ca tu sunt nai, vor iete acția e, chidarmă, paimene, vă rog, paimaner, can, iete can. Apa drang e, vă spet, că e razekman meșneșven, iete cam neși fieli achpiro, ai sincan. Ierec care cu simetrii de cum e chiarvum zece e valen. Es ier cu paimanere care în line lidea ze cumam meș, care în line am patăs în achpirivă ca cocium baiți. Iște sa ca acția ira ca nați fum, e ier pe de raschizbe, e ier pe de reabartă, trebuie imperativ în anca în line. Am paimanere pentru că n-a hotă sfânt, e tăiat cuțian meci. Hajor care vor hangam anca n-ai vor ira ze cumam tara cea pere, ori n-ați să fie chiarivă, pentru că hara bereac sfânt, vox textul mec. Երկու հարաբերակցության, այսինքն դրանում ամենափոքր եւ ամենամեծ տարաչափը թիվը չի կարող երկու անգամից տարբերվել։ Ինչտեղ գործնականում շատ եք տեսել դեպքեր, երբ որ գրված է ենթադրենք 50% մեծ շատ, վերևը փոքր տարաչափով գրված է մինչև։ Եվ արդյունքում այդ խնդրին դուք բախվում եք դրամարկղում վճարում կատարելու փուլում, ինչը բնականաբար առնվազն տհաճ երևույթ է։ Նաեւ ֆինանսական տեսանկյունով անբարենպաստ հետևանքներ կարող է սպառողի համար ունենալ։ Հաջորդ հանգամանքը նաև որ եթե ապրանքի խմբականակի մասին կամ շրջանակի մասին իրազեկման մեջ չի նշվում, ապա օրենքը այլընտրանք է սահմանել, բացական հետևանքներ սահմանելով այսպիսի տնտեսավարող սուբյեկտի համար։ Մասնավորապես ասում է, որ եթե շրջանակ չես նշում, դա ենթադրում է, որ բոլոր ապրանքներն են զերծվում։ Սա եւս չափազանց կարևոր է։ Հետևաբար տնտեսավարող սուբյեկտները այս մասով եւս զգուշություն պետք է ցուցաբերեն խնդիրներ չունենալու համար։ Պարոն Մարկոսյան, մի ճշտում, եթե կարելի է, հիմնական են կարգավորումները, որ դուք ներկայացրեցիք, կարծես ընդհանուր փաթեթավորման ու տեղեկատվությանը վերաբերել, ինձ հետաքրքիր է այս հանգամանքը, այս հեռախոսը արժի 100 000 դրամ, զեղչված տարբերակով, գինը գրում են 120 000 դրամ, ակցիա է մոտեցեք 100 000-ով ձեռք բերեք։ Քաղաքատ, այս ձեր կարգավորումները որքանով են նպաստում, որպեսզի նման խնդրի առաջ չկանգնի սպառողը, եւ եթե ամեն դեպքում սպառողը նման գործի կամ նման քայլի գնում է, ինչ է նախատեսում օրենքը։ Շատ կարևոր հարցադրում եք, ասեմ, որովհետեւ ներկայացրածը կարծեք թե գեղեցիկ է միայն, բայց գեղեցիկից բացի նաեւ բովանդակային է, որովհետեւ հարց ունի հետևանքներ, մասնավորապես այս կարգավորումների խախտումը կարող է հանգեցնել անբարեխի շմրցակցության, իսկ դրա համար նախատեսված է տնտեսավարող սուբյեկտների համար տնտեսական մրցակցության պաշտպանության մասին օրենքով մինչև նախորդ տարվա հասույթի 5% չափով տուգանք։ Հետևաբար սա կարևոր է ոչ միայն սպառողների համար, այլև մրցակիցների առումով։ Եթե կբացահայտեն նման դեպքեր, որ իրենց մրցակիցները կամ կոնկրետ տնտեսավարող սուբյեկտը սպառողի հանդեպ թույլ է տալիս այս օրենքի խախտումներ եւ դա մրցակցային իրավախախտման հատկանիշներ է պարունակում, ապա ցանկացած ընդհուպ նաեւ ոչ միայն սպառող, ուղղակի տեղեկեք երևույթի մասին։ Կարող է հաղորդում ներկայացնել մրցակցության պաշտպանության հանձնաժողովը եւ դրան կտրվի պատշաճ ընթացք։ Դրանից բխող հետևանքները մասնավորապես անբարխիշ մրցակցության մասին է խոսքը։ Ինչ վերաբերում է կոնկրետ իրավիճակին, երբ որ մի գին է ներկայացվում եւ իրականության դա չի համապատասխանում, ապա մրցակցության պաշտպանության հանձնաժողովը ունի բավարար գործիքակազմ բացահայտելու նախկինում իրացման գները եւ այդ պահին իրացման գները, եւ ասացի, որ զեղչը միայն այն դեպքում է, երբ որ դա հաշվարկվում է զեղչի մեկնարկին նախորդող 1 ամսյա ժամկետը միջին գնով։ Այսինքն, եթե ինքը դա իրացրել է նախորդող 1 ամսում 100 000 դրամով, այս դեպքում պայմանականորեն հայտարարում է 120, բայց ելի 100 000-ով անում, ապա մենք գործում ենք մոլորեցման այդ հասարակության։ Սրան հաջորդելու է հետևանքները, եւ եթե նման կասկածները նույնիսկ կա սպառողների մոտ, ապա կարող են դիմել եւ դա պատճաճ ընթացակարգով կստուգվի։ Այսինքն, եւ սպառողները կարող են դիմել, եւ մրցակից տնտեսվարողները կարող են դիմել, եւ զանգվածային լրատվության միջոցները կարող են հրապարակում անել, ընդ որում դա դիտարկվում է մեր կողմից, եւ հատկանիշների առերևույթ հատկանիշների բացահայտման դեպքում տրվում է պատշաճ ընթացք կրկին։ Հա, բոլոր ձևերով մենք հետևելու ենք, որևէ խնդիր չունենք դրան ոչ համարժեք, ավելի ճիշտ համարժեք արձագանք ապահովելու համար։ Շարունակեմ կարգավորումները, երկու եւս կարևոր արձանագրում կա, որոնք եւս ուշադրության կհրավիրեի, մասնարպես երբ որ գրվում է, որ մինչեւ այսիքան տոկոս, հա, զեղչ, ապա սա ենթադրելու է, որ այդ մեկնարկի պահին զեղչի տնտեսավարող սուբյեկտի մոտ առնվազն 1/5-ը կլինի առավելագույն չափով։ Ենթադրենք, մինչեւ 50% եթե գրվեց, ապա առնվազն 100 ապրանքից 20-ը պետք է լինի 50% զեղչով։ Սա շատ կարևոր է եւս, որովհետեւ գործնականում դուք եք բախված կլինեք այդ հարցին, գրված է բարձր տոկոս, ասենք 70% միջև զեղչ, հետո հայտնաբերում եք խանութում ընդամենը 1-2 ապրանք, որոնք 70% են, իսկ մնացածը 20%, 30% եւ այլն։
Ես վարքագիծը ևս բացառվելու է, եթե կհետևեն այս մեր կողմից հիշատակված կարգին, եթե չեն հետևի, ապա հետևանքները ընդհանուր առմամբ ներկայացրեցի։ Նաև կարևոր է հետևյալը, որ ցանկացած պահի տնտեսավորող սուբյեկտը կարող է դադարեցնել իր կողմից ակցիա իրականացում, պայմանը որ իրազեկի մարդկանց մասնավորապես առնվազն հանի իր ակցիայի մասին իրազեկման այդ արշավը։ Լավ կլինի նաև որևէ այլ կերպ ասի սա, բայց իր վրա ենք թողել, չենք ուզեցել լրացուցիչ բեռ դերևս նախատեսենք, հա։ Եվ նաև հետևյալը, այն պայծ, երբ որ զերջման շրջանակով ապրանքները կսպառվեն, այդ պայծ ակցիան համարվում է դադար։ Սա ևս պետք է անպայման չեսվի, այնպես չլինի, գնաք հասնեք որևէ իրացման վայր, առևտրի կետ և պարզվի ապրանք չկա, այս դեպքում որ կրկին խնդիր կարող է առաջանալ հենց տնտեսավորող սուբյեկտի համար։ Ընդհանուր առմամբ կարգավորումները սրանք էին։ Շատ կարևոր է նաև հետևյալը, որ երբ որ գործ ունենք անհատական զեղչի հետ, որը չի հրապարակվում որևէ կերպ, ապա այդ պայմաններում այս օրենքի կարգավորումները չեն գործելու, որովհետև սա հրապարական չի, սա մրցակցային իրավիճակի վրա չի կարող ազդեցություն ունենալ, սպառողը չի կարող մոլորվել և այլն։ Բայց այն պայծ, երբ որ սպառողներին հասանելի որևէ եղանակը կիրառվում այդ գործընթացում, ապա հարցը ընկնում է օրենքի կարգավորման դաշտ, և բնականաբար տնտեսավորող սուբյեկտները պետք է հետևեն դրան։ Այս կարգավորումները մեր գնահատմամբ շահեկան են ինչպես բարեխիղճ տնտեսավորող սուբյեկտների համար, որովհետև ըստ էության զեղչ բառը արդեն կնշանակի զեղչ, ոչ թե ինչ-որ իմիտացիա, և սպառողների համար, որովհետև կրկին սպառողը կհասկանա, որ գնում է իսկապես բարձր արժեքով, բայց կոնկրետ միջոցառման շրջանակներում որոշակի ցածր գնով ապրանք կամ ձեռք է բերում որոշակի ծառայություն։ Շնորհակալ եմ։